Մեզ ասում եք, դավաճան, կապիտուլյան, հողերը ծախել են, սահմանները չեն պաշտպանել, Արցախի պետականությունը գործի են մատնել, պատերազմ, զոհեր, պատկապետություն, թրքացում եւ այլ եւ այլ։ Թրքացման մասին մի հատ կարճ բան ասեմ, դա Ռոբերտ Քոչարյանի իշխանության օրոք էր Հայաստանում տեղի ունեցել ադրբեջանական ֆիլմերի փառատոն։ Այդ ուղղակի ձեզ հիշեք, կարաք հետաքրքրվեք, մենք դրա հետ կապ չունենք։ Այս ամենը դուք ասում եք մեզ։ Այս ընթացքում ձեր խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը եղել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի առաջին տեղակալ և գլխավոր շտաբի պետ։ Խորհուրդ կտամ ձեզ բոլորիդ, քանի որ դուք ներողություն, իրերը սովորեք անվանել իրենց անուններով։ Պաշտպանության նախկին նախարարին հարցնեք, այդ ոնց է լինում, որ զորամասեր են օտարվում այն դեպքում, երբ Հայաստանը գտնվում է պատերազմական իրավիճակում, թշնամին պատրաստվում է պատերազմի, թշնամին պատրաստվում է իր հարցերը լուծելու ռազմական ճանապարհով, մենք վաճառում ենք, Տոնոյան Դավիթին էլ կանդրադառնանք, դուք եւ ընդհանրապես իրավասու անձինք վաճառում են զորամասեր, չգիտես այդ փողը ուր է գնում, իսկ դուք դեռ համացակում մեզ ասել էս եկ, այդ պարտության կերտողները ձեր խմբակցությունում նստած մարդիկ են։ Հարգելի գործընկերներ, ելույթս ուզում եմ սկսել պաշտոնական հաղորդագրությունից, ցավում եմ, որ մեր ընդդիմադիր գործընկերները լքում են դահլիճը, կարծում եմ իրենց համար հետաքրքիր կլիներ։ Ոստիկանության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում նախապատրաստված նյութերով փաստական տեղեկություններ են ստացվել, որ պաշտպանության նախարարության իրավասու պաշտոնատար անձինք իրենց պաշտոնական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով ՊՆ հաշվեկշտում գտնվող շուրջ 180 միլիոն դրամ շուկայական արժեքով Ստեփանավանի Սուրբնշան փողոցում տեղակայված ՀՀ հողային օրենսգրքի 60-րդ հոդվածով սահմանված կարգով քաղաքացիներին եւ իրավաբանական անձանց չփոխանցվող հողերի ցանկում ընդգրկված հատուկ նշանակության 6 հեկտարից ավելի մակերեսով նախկին զորամասի տարածքը 2008 թվականի մարտին 58 միլիոն դրամով ուղիղ վաճառքով օտարել են քաղաքացու։ Այս հողամասի համար տվել է սեփականության իրավունքի վկայական 2008 թվականին եւ համայնքին պատճառվել է 122 միլիոն դրամի վնաս։ Մեկ այլ հաղորդագրություն, որը կարդացի քիչ առաջ։ Նույն ոստիկանության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում ստացված օպերատիվ տեղեկությունների հիման վրա ՊՆ իրավասու պաշտոնատար անձինք պաշտոնական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով ՊՆ հաշվեկշտում գտնվող 15 և 11 միլիոն դրամ շուկայական արժեքով Արատի մարզի Արմաշ համայնքի Երևանյան խճուղու ՀՀ հողային օրենսգրքի 60-րդ հոդվածով սահմանված կարգով քաղաքացիներին և իրավաբանական անձանց չփոխանցվող հողերի ցանկում ընդգրկված նախկին զորամասի տարածքը 2009 թվականի հունվարին 4,2,500,000 դրամով ուղիղ վաճառքով օտարել են ՊՆ իրավասու պաշտոնատար անձանց հետ փոխկապակցված անձանց և համայնքին պատճառվել է 19,500,000 դրամի վնաս։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Հիմա այստեղ նստած մարդիկ, պարոն Վարդևանյան, քանի որ դուք ընդեղ եք, դիմելու եմ ձեզ, ձեր ընկերները, գործընկերները, դուք նույնպես։ Друзья, ну что, мы продолжаем следить за операцией Давида Мельгбекяна. Прямо сейчас армянские врачи сооружают пластину и будет вставлен протез. Мы находимся в Ереване и с сегодняшнего дня ежедневно часовые, даже 40-минутные прямые эфиры, как минимум, будут очень полезны для тех, кто собирается на Новый год приехать в Ереван. Еще раз спасибо всем, кто все свои ленты загружает поддержкой. На самом деле, все, кто загрузили это, друзья, я все просматриваю просто до мурашек. Вся моя лента. И могу точно сказать, что я искренне вам благодарен за то, что вы все время стоите возле меня. И вместе с вами мы будем бороться с коррупцией, несправедливостью. Все порядочные люди на нашей стороне, а это самое главное. Что я еще хочу сказать, ребята, во-первых, Кристина со мной и вся наша команда сейчас,
с нами ожидает, несомненно, хороших результатов операции Давида Меликбекяна. И скажу, что в Ереване, конечно, последние два дня похолодало, но тем не менее всех приглашаем в Армению. Кстати говоря, те мои подписчики, которые хотят увидеться со мной, в ближайшее время будет большая выставка в одном из лучших армянских мест Москвы. И я всех приглашу на выставку нашего проекта «Новая Армения». Это древняя Армения. Это 10 открыток, которые мы снимали в 10 областях Армении. Поэтому я буду всех ждать на выставку в Москве, куда всех приглашаю прямо сейчас. Дату я определю, потому что нам надо напечатать эти открытки, чтобы понять, в каком размере это будет, и, соответственно, чтобы мы понимали, какое помещение подходит для этой выставки. Ереван, он, конечно, сегодня холодный, но очень круто по нему гулять. Армения уже совсем другая, и я на самом деле весь год советовал всем приезжать отдыхать. Если помните, мы с нашими подписчиками из Канады, России, США посетили 804 семьи погибших, раненых и без вести пропавших. И продолжаем это делать. Вот я скажу, что те наши подписчики, которые приехали в Армению, увидели, что здесь население совершенно живет не так, как 4 года тому назад в плане осознания. То есть полностью вообще люди перезагрузились и иначе смотрят на все, что происходит вокруг. Они, соответственно, стали более трезвомыслящими. Вот. И это не может не радовать, это только и только радует. По поводу Давида Меликбекяна, Кристина тоже переживает. Как все пройдет, как ты думаешь? Отлично пройдет. Самые лучшие специалисты сейчас работают над Давидом. Весь народ молится. Так что я думаю, я уверена, что идеально все пройдет. И мы совсем другого Давида увидим. Եկեք բոլորս մինտեղ աղոթենք Դավիթի համար, հիմա գիտեմ ինչքան է դժվար Դավիթի ծնողների համար, նորից եմ կրկնում, Դավիթ Մելիքբեկյան около 5000 դոլարով մայի պատպիշիքի բրոսիլի նա կարտու մամը ի չլենով սիմի Դավիթի Մելիքբեկյանը պրյամը ս դիասպորի. И последний месяц я звонил отцу Давида, спрашивал, нужна ли финансовая помощь. Он говорил, что не нужна. Сейчас нужны только и только молитвы. Поэтому, друзья, давайте молиться. Прямо сейчас идет операция. И вот мы тоже ходим по Еревану, пьем кофе, общаемся. Будем сейчас встречаться с другой частью нашей группы. И я призываю всех нас молиться и помочь молитвами нашему герою. Ребята, на Новый год будет очень круто в Армении. Вообще, мы будем вместе с вами работать над миром, чтобы весь следующий год тоже было много туристов, чтобы не было никаких выстрелов на границе. И вот в этом плане мы будем вести, конечно, большую работу.